Արցախը մայր Հայաստանին կապող միջանցքը փակելու 80-րդ օրը Շուշի տակ այս հորդային վերած ու լցրած Ադրբեջանի իշխանությունները սադրում են Իրանին։ Միջանցքի փակ հատված բերել են Ադրբեջանի հրեաներին և հանձնարարել են հայտարարություններ անել։ Ադրբեջանի տարածքով առանց Ադրբեջանի թույլտվության ոչ ոք չի կարող անցնել։ Բաքվի ագրեսորն ավելի հեռու է գնացել։ Իրանի քթի տակ միջանցքի նույն փակ հատված Վաշինգտոնից լրագրողներ է բերել, որոնց ծագումը ևս ակներև է։ Լրագրողները միջանցքում հարցազրույց են տալիս Ադրբեջանի պետական քարոշչալիքին և անգլերեն խոսքում լսվում է, որ ասում են, հարցազրույցներ են վերցրել միջանցքը փակած ադրբեջանցիներից այն մասին, թե ինչ է կատարվում։ Թարգմանությունը բոլորովին այլ է։ Իմ աչքով տեսա, որ ռուս խաղաղապահներն անցնում են միջանցքով։ Այս տեքստը, ում հնարավոր է վերագրելով, Ադրբեջանը շարունակում է պնդել, թե միջանցքը չի փակել։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի միջանցքը բացելու որոշման մասին անգամ չեն խոսում։ Փոխարենն ակտիվացրել են միջանցքում աղաղակը և, իհարկե, կեղծիքով։ Արտասահմանից մարդկանց են բերել ու պնդում են, թե մի խումբ լրագրողներ են։ Այս մեկն օրինակ իբր բրիտանացի լրագրող է։ Իրականում ճանապարհորդ է, գրում է խոհանոցային թեմաներով և անգամ ինքն իրեն լրագրող չի համարում։ Կարծում եմ, այս մարդիկ բողոքի իրավունք ունեն։ Այս մեկն էլ, որը որոշել է միանալ Ադրբեջանի ռազմաքաղաքական ագրեսիային և արդարացնել 120 000 հայերին պատանդիկ արքավիճակում պահելը, Ինստագրամում հայտնի միլիոնավոր հետևորդներ ունեցող բլոգերի Ամուսին է։ Понемножку соображая, что случается. Պատկերացում կազմել, թե ինչ են անում իրենք իրականում, ինչ հանցանքի են միացել, ում հողում և ում տարածքում են գտնվում, Բաքվում հազիվ թե թողնեն։ Ինստագրամում իրենք են պատմում, տասնյակ հազարավոր մարդկանց կյանքի մասին հայտարարություններն անել իրենց համար ընդամենը զբոսանք էր Ադրբեջանում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։